Բարև ձեզ սիրելի ֆուտբոլասերներ, խաղային շաբաթը կարծես թե մեզ մոտենում է ավարտին եւ այսօր խաղային շաբաթվա վերջին օրն է եւ վերջին հանդիպումն ենք ձեզ հետ դիտելու, որտեղ միմյանց հետ մրցում են Պալերմոն եւ Բենֆիկան, մեկական հանդիպում են անցկացրել այս մրցաշարում, երկու թիմերն էլ Պալերմոն պարտվել է իր առաջին խաղում, իսկ Բենֆիկան հակառակ պատկերն է ցույց տվել, իր առաջին հաղթանակը տոնել է հենց մեկնարկային տուրում, տեսնենք այսօր նրանք ինչպիսի հանդիպում ցույց կտան, հիմա տեսնում ենք խաղը մեկնարկեց, Պալերմոյի կազմը ներկայացնեմ, Պալերմո դարպասը պաշտպանում է համար 1 Վահե Ունանյանը, համար 4 Դավիթ Ավագյան, համար 6 Հայկ Մկրտչյան, համար 7 Գրիգոր Հովհաննիսյան, համար 9 Կարեն Այվազյան, համար 11 Ստեփան Բարության, համար 16 Նորայր Անդրեասյան, համար 20 Հովհաննես Սադաֆյան եւ համար 21 թիմի ավագ Նարեկ Քալոշյան։ Բենֆիկա դարպասը պաշտպանում է համար 12 թիմի ավագ Սուրեն Սարգսյան, համար 3 Վիլի Քարեյան, համար 6 Սեմյոն Պետրոսյան, համար 9 Արշակ Սարգսյան, համար 10 Վարդգես Իսրայելյան, համար 11 Ռոբերտ Աղաջանյան, համար 14 Գևորգ Սուրմալյան, համար 22 Հուսիկ Բարսեղյան, համար 77 Հրաչ Ղազարյան, համար 80 Սուրեն Սմբատյան եւ համար 89 Վլադ Մխիթարյան։ Պալերմոն հենց առաջին տուրում իր առաջին պարտությունը կրեց այս մրցաշարում, հիմա նրանք են առաջին գրող կազմակերպել, հարված տեսանք Սադաֆյանից եւ Շեղեր, Հովհաննես Սադաֆյանի հարվածը, առաջին հարվածը կա արդեն այս խաղի, պարտվեց 1-2 հաշվով Այաքսին Պալերմոն լավ պայքար առաջարկեց Այաքսին, բայց չկարողացավ ի վերջո միավոր հաստատել այդ խաղում։ Հիմա արդեն երկրորդ հանդիպումն է նրանց, որտեղ մրցում է Բենֆիկայի հետ, Բենֆիկան էլ առաջին տուրում լավ հանդիպում անցկացրեց եւ կարողացավ հաղթել Երևանին 3-1 հաշվով։ Նրանք իրենց առաջին 3 միավորով հաստատեցին այս մրցաշարում։ Հիմա բախվել են Պալերմոին, տեսնենք թիմերը ինչպիսի հանդիպում կանցկացնեն միմյանց հետ։ Հիշեցնեմ, որ Պալերմոն Winter Cup-ի փոքր լիգայի փուլում հասավ մինչև եզրափակիչ եւ միայն 1 գոլի տարբերությամբ պարտվեց Չելսին եզրափակչում։ Նրանք լավ պայքարեցին մինչև վերջ, բայց մի փոքր նրանց բավականացրեց լավ արդյունքի հասնել եւ այդ տիտղոսը տանել։ Հիմա տեսնում ենք Բենֆիկան է անցել գրոյի, փոխանցում այստեղ չստացվեց Աղաջանյանին։ Պալերմոն է հիմա անցնում գրոյի, լավ փոխանցում, վտանգավոր կարող էր լինել, հեռացված է գնդակը։ Հիմա Պալերմոյի ֆուտբոլիստները արդեն նոր մրցաշարում են պայքարում, նոր մեկնարկ, բայց հենց մեկնարկային տուրում նրանք պարտվել են։ Բենֆիկան էլ հիշեցնեմ բաց թողեց Winter Cup-ի մրցաշարը, նրանք սկսել են պայքարը արդեն այս դիվիզիոնի մրցաշարից այս տարի։ Լավ ֆուտբոլիստներ ունեն երկու թիմերն էլ։ Տեսնում ենք հենց մեկնարկային րոպեները խաղաղ են, կարծես թե ընդհանուր
Խաղադաշտում երկու թիմերն էլ դեռ վտանգավոր պահ չեն կարողացել ստեղծել, մեկ անգամ Սադաֆյանն է հարվածել, բայց շեղեր Պալերմոյի խաղացողի հարվածը դեռ ուսումնասիրում են երկու թիմերի ֆուտբոլիստներն էլ միմյանց Ստանդարտ է վաստակել Պալերմոն, այստեղ տեսնենք ինչպես կիրացնեն այս ստանդարտը Հովանիսյանն է գնդակի մոտ Սուլի չկա փափուկ փոխանցում, բայց հեռացված է գնդակը փոխանցում կատարեց Հովանիսյանը, այնտեղ պաշտպանությունը հրաշալի գործեց Բենֆիկայի ֆուտբոլիստը, նորից վերադարձնում է գնդակը Պալերմոն իր մոտ Սադաֆյան խաղարկում է դիմակցի հետ Եվ Սուրմալյանը տեղափոխեց գնդակը Ձախեզր Աղաջանյանն է հետ վերադարձել և թիմակիցներին եկել է օգնելու Ասխալ փոխանցում տեսանք Բենֆիկայի ֆուտբոլիստի կողմից Սադաֆյան շարժվում է առաջ, բայց վերջին պահին լավ գործեց այստեղ պաշտպանությունում Հուսիկ Բարսեղյանը Աղաջանյանն է նետվել գրոյի, Ռոբերտ Աղաջանյան առաջ թողեց գնդակը Աղաջանյանը Այլ անհաջող փոխանցում Պալերմոյի ֆուտբոլիստից Բենֆիկան է անցել հիմա գրոյի վտանգավոր կարող է լինել, բայց նորից հեռացված է գնդակը Կարողացան երկու թիմերն էլ հենց մեկնարկային րոպեներին հաշվի մեջ առաջ անցնել Անհաջող փոխանցում վտանգավոր կարող է լինել, բայց Աղաջանյանի փոխանցումը մի փոքր ուժեղ ստացվեց այստեղ Տեսնում ենք շատ է երկու թիմերի մոտ էլ սխալ փոխանցումները այս պահին դեռ մեկ հարված ենք տեսել այս խաղում այն էլ շեղ հարված հավասար պայքար է ընթանում խաղադաշտում Բենֆիկան է գնդակով հիմա սխալ փոխանցում Բենֆիկայի ֆուտբոլիստից Անդրեասյան փոխանցումը լավը չէր այստեղ Նորայր Անդրեասյանի Այլ Մխիթարյանը սխալվեց այստեղ Սադաֆյանը հրաշալի փոխանցում Անդրեասյանին բայց վերջինս չկարողացավ պահել իր մոտ գնդակը Մանր խաղարկումներով փորձում են Բենֆիկայի ֆուտբոլիստները շարժվել առաջ, բայց լավ են դիմավորում նրանց Պալերմոյի ֆուտբոլիստները դեռ տեսնում ենք չեն կարողանում իրենց կիսադաշտից անցնել գնդակով Բենֆիկայի տղաները այլ անհաջող փոխանցում Բարսեղյանից Անդրեասյան գնդակով է հրաշալի խաղարկեցին գնդակը Պալերմոյի ֆուտբոլիստները երկրորդ հարվածը այս խաղում նորից շեղ հարված այս անգամ Արեն Այվազյանը հարված կատարեց Այլ Քալոշյանը խլեց գնդակը Այվազյանը հրաշալի խաղարկումներ
Եվ այստեղ էլ Բարսեղյանն է։ Լավ պաշտպանությունում գործում, հարված կտեսնենք Սարգսյանի դարպասից արագ խաղարկում տեսանք Բենֆիկայի դարպասապայի կողմից, լավ հիմա անցում Բենֆիկայի ֆուտբոլիստից եւ տեսնենք հիմա ինչ կստացվի այստեղ։ Փոխանցում, բայց այստեղ լավ է հիմա էլ գործում Պալերմոյի պաշտպանը, հրաշալի գրոհ էին նետվել Բենֆիկայի տղաները, բայց վերջին պահին եզրափակումը լավ չստացվեց, հիմա անկյունային ենք տեսնում Պալերմոյի դարպասին արագ խաղարկում, հարված այս փակված է Բենֆիկայի ֆուտբոլիստի, երկրորդ տեմպով է շարունակվում Բենֆիկայի գրոհ, Բարսեղյան փոխանցում Իմակցին եւ հիմա տեսնենք հարված նորից փակված է այս հարվածը, այս անգամ Մկրտչյանը փակեց Իսրայելյանի հարվածը նորից անկյունային կլինի Պալերմոյի դարպասին Փոխանցում Տիգրանային հրապարակ, հիմա բռունցքներով հեռացնում է գնդակը Պալերմոյի դարպասապահը նորից վտանգավոր կարող է լինել, բայց գնդակը իր մոտ Սադաֆյանը եւ հրաշալի նկատեց այստեղ թիմակցին Հովանիսյան ձախեզրում է Գրիգոր Հովանիսյանը հարված ուղիղ հարված Սարգսյանի վրա Առաջին դիպուկ հարվածի վերջո տեսանք այս խաղում Գրիգոր Հովանիսյանը կատարեց, բայց մի փոքր թույլ էր նրա հարվածը Նորից Բենֆիկան է փորձում գրով կազմակերպել, լավ փոխանցում Մխիթարյան Փոխանցում հարված եւ դարպասաձողն է փրկում Պալերմոյին հիմա Ինչպիսի փոխանցում տեսանք Մխիթարյանից եւ ինչպիսի վերջաբան տեսանք Իսրայելյանից Այստեղ բախտը ժպտաց Պալերմոյին Այս խաղի ամենավտանգավոր պահը կատարում է այս պահին Բենֆիկան բայց փրկվեց Պալերմոն Այլ Մկրտչյանը լավ նկատեց այստեղ Ավագյանին եւ նետումը ի վերջո Բենֆիկային է լինելու Benfica, né? Aí, Irak. Biraz daha sohbet. Arkadaşlar. Ղազարյան փոխեց գրոյի եզրը Ղազարյանը Առաջին խաղակեսի միջնամասն է արդեն մեզ մոտ դեռ հաշիվը բացված չէ զրոներ են հիմա Պալերմոն է անցել գրոյի Անդրեասյան հարված Սարգսյանի սեյվը տեսանք անկյունային կտեսնենք հիմա էլ Բենֆիկայի դարպասին լավ հարված կատարեց Նորայր Անդրեասյանը բայց փրկեց Սուրեն Սարգսյանը իր թիմին հիմա տեսնենք այս անկյունային ինչպես կիրացնեն Պալերմոյի տղաները Ավագյանն է գնդակի մոտ Փոխանցում Տուգանային հրապարակ Անդրեասյանը հարված եւ հիմա փրկվեց կարծես թե այստեղ Բենֆիկան ինչպիսի հարված է կատարում Նորայր Անդրեասյանը բայց այստեղ հիմա Վարի օգնությանը կդիմի խաղի մրցավարը տեսնենք ինչ որոշում կկայացնի Խաղի մրցավարը իր որոշումը կայացրեց եւ այստեղ Նորայր Անդրեասյանի հարվածից հետո ի վերջո փրկեց պաշտպանը նորից Անդրեասյանն է հարվածում Սարգսյանը կրկին իր թիմին փրկում է նորից անկյունային Ամեն խաղում մենք տեսնում ենք Պալերմոյին վտանգավոր անկյունայիններ կատարելիս եւ այսօր էլ տեսանք արդեն առաջին անկյունայինը նրանց ստացվեց նորից փոխանցում Տուգանային հրապարակ բայց այս անգամ Ավագյանի փոխանցումը մի փոքր ուժեղ ստացվեց
Arda. Երկար նետում ենք տեսնում Պալերմոյի կողմից, Բարսեղյանն է հեռացնում գնդակը, նորից նետումը Պալերմոյին է լինելու։ Օմելած։ Լախտյա։ Ցեթո։ Արագ նետում Սարգսյանի կողմից, Բենֆիկան է անցել գրոյի, Իսրայելյան, և այստեղ լավ է հիմա պաշտպանությունում գործում Գրիգոր Հովհաննիսյանը։ Անդրեսյան խլեց գնդակը, փոխանցում մյուս եզր, Քալոշյանը կպայի իր մոտ գնդակը, բայց նրա այդ պայքարում Ղազարյանը լավ գործեց և շարժվում է առաջ, Ղազարյան հարված, բայց շեր էր այստեղ հրաչ Ղազարյանի հարվածը։ Ուներ ոնց անենք։ Պալերմոն է անցել հերթական գրոյին իր այս խաղում, Անդրեսյան կենտրոնում է, խարկեց Սադաֆյանի հետ գնդակը, Հովհաննես Սադաֆյան հրաշալի խարկում Ավագյանի հետ, բայց վերջինիս փոխանցում այստեղ մի փոքր թույլ ստացվեց, հիմա էլ Բենֆիկան է նետվել հակագրոյի, Աղաջանյան լավ փոխանցում այնտեղ դիմացին, բայց նորից պաշտպանությունում հրաշալի է գործում Հովհաննիսյանը, բայց իր մոտ գնդակը և խախտում Գրիգոր Հովհաննիսյանի հետ պայքարում։ Նորից փորձելու է գնդակը ուղարկել Հովհաննիսյանը Բենֆիկայի տուգանային հրապարակ, տեսնենք այս ստանդարտը Պալերմոյի, փոխանցում և վտանգավոր էր նորից փոխանցումը, բայց այստեղ խախտել էր խաղի կանոնները Հովհաննես Սադաֆյանը։ Վտանգավոր էր նորից հարված Սարգսյանն է փրկում իր թիմին, բայց այստեղ խոտածածկին է հիմա հայտնվել Բենֆիկայի խաղացողը։ Ամեն ինչ կարգին է Բենֆիկայի ֆուտբոլիստի մոտ։ Անցավ կիսադաշտ այստեղ Բենֆիկան, Աղաջանյան բարձր էր այստեղ Աղաջանյանի հարվածը, լավ անցում տեսանք Ռոբերտ Աղաջանյանից դաշտի կենտրոնում, բայց ոտքին չնստեց այստեղ գնդակը Աղաջանյանի և անհաջող հարված կատարեց Բենֆիկայի ֆուտբոլիստը։ Երկար փոխանցում դեպի Անդրեսյանը, հեռացված է գնդակը։ Նորից Բենֆիկան է տիրում գնդակին, մի փոքր տարածքային առավելություն ունի։ Կարծես թե Բենֆիկան Պալերմոյի նկատմամբ, բայց ավելի վտանգավոր են գործում Պալերմոյի տղաները և մի քանի անգամ ավելի են հարված կատարել այս խաղի ընթացքում, հիմա վտանգավոր է, լավ փոխանցում էինք տեսել Ղազարյանի կողմից, բայց այնտեղ նրա թիմակիցը չկարողացավ պահել գնդակը դաշտի սահմաններում։
Հիշեցնեմ, որ 5 րոպե է արդեն մնացել առաջին խաղակեսի ավարտին դեռ։ Մեզ մոտ հաշիվը բացված չէ, բայց հետաքրքիր հանդիպման ենք ականատես լինում։ Պալերմոն է անցել գրոյի, Անդրեսյան, հետ փոխանցում դեպի Մկրտչյանին, Մկրտչյան փոխանցում եւ Դաթար է վերցնում այստեղ խաղի մրցավարը, Մկրտչյանն է հայտնվել խոտածածկին։ Փոխանցման ժամանակ տեսնում ենք ոտքը անհարմար դրեց կարծես թե խոտածածկին Հայկ Մկրտչյանը։ Բայց կանգնեց ի վերջո Պալերմոյի ֆուտբոլիստը այստեղ։ Հանդիպումը շարունակվում է։ Իսրայելյան փոխանցում Աղաջանյանի, փոխանցում նորից Իսրայելյան հրաշալի հացում արված բարձր էր այստեղ արվածը ի վերջո։ Վարդգես Իսրայելյանի հրաշալի գրո կազմակերպեց, հիմա Բենֆիկան կարող էր հանդիպման հաշիվը բացել, բայց Իսրայելյանի հարվածը չստացվեց։ Վերջին պահին լավ փոխանցում այնտեղ Հավաքյանի ձեռքից արված Քալոշյան փրկում է նորից Սարգսյանը իր թիմին։ Հարակ պատասխանեց Պալերմոն Բենֆիկայի հարվածին, ավելի վտանգավոր հարված կատարեց Նարեկ Քալոշյանը, բայց նորից Սուրեն Սարգսյանը իր ափսեի մեջ էր այսպես ասած, նորից անկյունային կտեսնենք Բենֆիկայի դարպասին։ Փոխանցում, հայրացված է նորից գնդակը, կարող է հակագրոյել Բենֆիկան այստեղ, բայց անհաջող փոխանցում հիմա Սարգսյանից։ Սադաֆյան հրաշալի այստեղ պտտվեց, բայց իր մոտ գնդակը խաղարկում է Լևոնյանի հետ, բայց շտապեց այստեղ Լևոնյանը փոխանցում կատարելիս։ Հիմա էլ Ղազարյանի հետ պայքարում խաղի կանոնների խախտում, Լևոնյանը խախտեց խաղի կանոնները։ Այստեղ զգուշացվում է Ռոման Լևոնյանը, տակտիկական խախտում կատարեց։ Այս գրոյի ժամանակ չթողեց Ղազարյանը նետվի հակագրոյի։ Երկար փոխանցում եւ հեռացնում է Հովանեսյանը գնդակը, նետումը լինելու է Բենֆիկայինը, վերջին րոպեն է արդեն ընթանում առաջին խաղակեսի ավարտին, տեսնենք մինչև ընդմիջում կկարողանան երկու թիմերից մեկը գոնե հաշիվը հանդիպման բացել, բայց այստեղ էլ անհաջող փոխանցում։ Սադաֆյան լավ խաղարկեց գնդակ այստեղ Հովանեսյանի հետ, Հովանեսյան նորից Սադաֆյան հրաշալի էր ամեն ինչ, հիմա փոխեցին գրոյի եզրը Պալերմոյի տղաները։ Նորից հետ վերադարձ տեսանք, հիմա էլ Հովանեսյանը վերցրեց գնդակը եւ շարժվում է առաջ կենտրոնով Գրիգոր Հովանեսյանը, լավ անցում Հովանեսյանից։ Լևոնյանի հետ է խաղարկում, Լևոնյան նորից անհաջող փոխանցում Ռոման Լևոնյանից։ Այստեղ էլ Մկրտչյանն է հեռացնում գնդակը ուղղակի առաջ։
Հովանիսյան լավ պատխարկեց այստեղ Ավակյանի հետ գնդակը Հովանիսյանը եւ հիմա էլ Ռոման Լևոնյանի հետ պայքարում խախտում այստեղ էլ խախտել է խաղի Արշակ Սարգսյանը վերջին գրողը կտեսնենք կարծես թե այս Հակեսի նորից վտանգավոր դիրքում ստանդարտ է վաստակել Պալերմոն Հավաքյանն է գնդակի մոտ տեսնենք ինչպես կիրացնի այս ստանդարտը Պալերմոյի ֆուտբոլիստը Սուլի չկա Հավաքյան փոխանցում եւ Սարգսյանն է բռունցքներով հեռացնում գնդակը հիմա էլ խոտացածքին է հայտնվել կարծես թե Հովանես Սադաֆյանը այդտեղ գլխին հարված ստացավ բայց ամեն ինչ կարգին է Պալերմոյի խաղացողի մոտ խաղը շարունակվելու է Կար փոխանցում Աղաջանյանին, Աղաջանյան մտել է Տուգանային հրապարակ, պայեց իր մոտ գնդակը Ռոբերտ Աղաջանյանը և հիմա տեսնենք նորից Աղաջանյան վերջին պահին Ռոման Լևոնյանը առևանգեց գնդակը Աղաջանյանի ոտքից երկար փոխանցում Լևոնյանից և վերջ բարեկամներ առաջին կեսը ավարտված է մեզ մոտ 0-0 հաշիվ Հիմա անդմիջում կվերադառնանք մի քանի րոպեից։ Բարեկամներ, վերադարձանք երկրորդ խաղակեսը մեկնարկել է մեզ մոտ եւ առաջին կեսից հետո հանդիպման հաշիվը դեռ բացված չէ մեզ մոտ 0-ներ է լուսատախտակին։ Տեսնենք երկրորդ խաղակեսը թիմերը ինչպես կանցկացնեն, լավ պայքար ընթացավ։ Առաջին խաղակեսում հավասար պայքար, մի փոքր վտանգավոր պահերով առաջ էին կարծես թե Պալերմոյի ֆուտբոլիստները, բայց չկարողացան ի վերջո արդյունքի հասնել երկու թիմերն էլ առաջին խաղակեսում, ինչևէ հիմա երկրորդ խաղակեսը մեկնարկել է արագ վերհիշենք թիմերի հայտարարությունները Պալերմո դարպասը պաշտպանում է համար 1 Վահե Ունանյանը, համար 4 Դավիթ Ավակյան, համար 6 Հայկ Մկրտչյան, համար 7 Գրիգոր Հովանիսյան, համար 9 Կարեն Այվազյան, համար 10 Ռոման Լևոնյան, համար 11 Ստեփան Վարուցյան, համար 16 Նորայր Անդրեասյան, համար 20 Հովանես Սադաֆյան եւ համար 21 թիմի ավակ Նարեկ Քալոշյան։ Բենֆիկա դարպասը պաշտպանում է համար 12 Սուրեն Սարգսյան, նա թիմի ավակն է, համար 3 Վիլի Քարյան, համար 6 Սեմյոն Պետրոսյան, համար 9 Արշակ Սարգսյան, համար 10 Վարդգես Իսրայելյան, համար 11 Ռոբերտ Աղաջանյան, համար 14 Գևորգ Սուրմալյան, համար 22 Հուսիկ Բարսեղյան, համար 77 Հրաչ Ղազարյան, համար 80 Սուրեն Սմբատյան եւ համար 89 Վլադ Մխիթարյան։ Նշեցի, որ գոլեր չկան այս պահին, այս խաղում մեկ անգամ զգուշացվել է Պալերմոյից Ռոման Լևոնյանը, դեղին կարճ ստացավ խաղակեսի վերջնամասում Պալերմոյի ֆուտբոլիստը։ Հիմա անցնենք ու խաղին տեսնենք ի վերջո այս խաղում ով առաջինը հաշիվը հանդիպան կբացի հիմա նորից ստանդարտ Պալերմոյի օգտին Հովանիսյան փափուկ փոխանցում եւ նետում է այս իրավիճակում վաստակում Պալերմոն Երկար նետում ենք տեսնելու Պալերմոյի ֆուտբոլիստի կողմից, տեսնենք, Ղազարյանն է հեռացնում գնդակը, Մկրտչյան և հիմա Սարգսյանը կարողացավ առաջին փորձից ֆիքսել գնդակը, բայց այնտեղ խախտել էր խաղիկահուները Անդրեասյանը նա այդ պայքարում, նորից արագ վերադարձեց գնդակը Պալերմոն, Սադաֆյան կենտրոնում է, բայց փորձեց Փափուկ հարված կատարեց Սադաֆյանը, այստեղ ստացվեց նրա հարվածը նորից։
Այլ անցումը չստացվեց այստեղ Բենֆիկայի ֆուտբոլիստի Այվազյան փոխանցում, բայց այստեղ էլ Հարյանն է լավ գործում պաշտպանությունում նորից արագ խլում Պալերմոյի կողմից Սադաֆյան փոխանցում խառը իրավիճակ է հիմա խաղադաշտում եւ ի վերջո Հարյանը կարողացավ հեռացնել Գնդակը այս դերբակում դաշտի սահմաններից դուրս երկար նետում Քալոշյան անցում Ազարյան Բենֆիկան է անցել գրոյի Հայրյան ձախեզրում երկու թիմակից ազատ են, բայց փոխանցեց Ղազարյանին Գնդակը փոխանցում եւ հիմա բարձր է հարվածում այստեղ Սմբատյանը լավ հնարավորություն էր ստացել Բենֆիկան հաշիվը բացելու, բայց չստացվեց Սուրե Սմբատյանի հարվածը Սադաֆյան պահեց իր թիմի մոտ Գնդակը եւ նետվում է գրոյի հիմա Պալերմոն Այվազյան կենտրոնով շարժվեց առաջ Կարեն Այվազյանը հարվածը փակում են Այվազյանի այնտեղ կարող էր փոխանցել Հիմաքսին, բայց փորձեց ինքը գրոյի եզրափակել Կրչյանը հիմա խաղանքեր է փնտրում Հայկ Մկրտչյանը փոխանցում նորից անհաջող գործողություն Հովհաննիսյան եւ խախտում Գրիգոր Հովհաննիսյանի հետ պայքարում հիմա րոպե անցավ երկրորդ խաղակեսի մեկնարկից դեռ հաշիվը բացված չէ մեզ մոտ նորից երկու թիմերն էլ զգուշությամբ են գործում խաղադաշտում նորից վտանգավոր դիրքում Պալերմոն ստանդարտ է վաստակել Հովհաննիսյանն է Գնդակի մոտ Տեսնենք այս ստանդարտը ինչպես կիրացնի հիմա Պալերմոն, Սուլի չկա, Գրիգոր Հովհաննիսյան, հարված, բայց այստեղ հեռացնում է Գնդակը Բենֆիկայի պաշտպանը, շարունակում է մնալ Գնդակով Պալերմոն, Քալոշյան նկատեց խաղանկերոջը Հաշեզրում, Այվազյան, փոխանցում Տուկանային հրապարակ, հիմա էլ Հարյանն է հեռացնում Գնդակը Այստեղ է Որը թախիք է Որը լավ Ես չտեսա գնդակը Նորից Հարյանն է լավ գործում պաշտպանությունում Սրայլյան հիմա պետք է փոխանցում կատարել, բայց նրա այդ պայքարում Հովհաննիսյանը լավ գործեց, պատխը արկում Հիմաքսի հետ, բայց անհաջող գործողություն նորից Բենֆիկան է անցել գրոյի, Ղազարյան, բայց այստեղ հրաշալի է գործում Մկրտչյանը պաշտպանությունում եւ նետվում գրոյի, փոխանցում Սադաֆյանին, կենտրոնում է Հովհաննես Սադաֆյանը, փոխանցեց Անդրեասյանին, բայց մի փոքր ուժեղ է Հովհաննես Սադաֆյանի փոխանցումը
տեսնում ենք դեռ այս խաղակեսում վտանգավոր պահ չեն կազմակերպել երկու թիմերն էլ հիմա էլ Պետրոսյանն է հարվածում ընթացքից, բայց շատ շեխ հարվածեց Սեմյոն Պետրոսյանը լավ անցում հիմա էլ Սադաֆյանից և փոխանցում հրաշալի գոլի հեղինակ է հիմա դառնում Ստեփան Բարությանը և հաշիվը 1-0 է դարձնում Պալերմոյի օգտին Ստեփան Բարությանը Ստեփան Բարության 1-0-ի վերջո կարողանում է Պալերմոն հաշվի մեջ առաջ անցնել և հանդիպման հաշիվը բացել հրաշալի ուղղակի անցում տեսանք Հովհաննես Սադաֆյանից փայլուն փոխանցում վերջին պահին փայլուն եզրափակում էլ Ստեփան Բարությանից տեսանք արդեն Պալերմոն հաշվի մեջ առջևում է տեսնենք Բենֆիկան այս գոլին ինչպես կարձագանքի Հենց այն կետում հայտնվեց Ստեփան Բարությանը Բենֆիկայի տուգանայիների մատույցներում, որտեղ որ փոխանցեց գնդակը Հովհաննես Սադաֆյանը, ամեն ինչ հրաշալի արեցին Պալերմոյի երկու ֆուտբոլիստներ, նրանք արդեն առջևում են այս խաղում Հիմա Բենֆիկան է գնդակով, մանր քայլերով շարժվում են առաջ, Արեան խաղարկեց Մխիթարյանի հետ, նորից Արեան փոխում է գրոյի եզրը, Ազարյան, խաղարկեց թիմակցի հետ գնդակը, Իսրայելյանը պահեց իր մոտ գնդակը, ոչ, Բարսեղյանն էր այստեղ հայտնվել, հիմա էլ Քալոշյանն է լավ պաշտպանությունում գործում, անկյունային ի վերջո Պալերմոյի դարպասին, Ազարյանն է գնդակի մոտ, փոխանցում Տուգանային հրապարակ և հիմա վտանգավոր հարված կատարեց Հուսիկ Բարսեղյանը, ոչ Իսրայելյանն էր հայտնվել այնտեղ Տուգանայիների մատույցներում Պալերմոյի մի փոքր շեղ ընթացավ Բենֆիկայի ֆուտբոլիստի հարվածը Անդրեսյան կարողացավ պահել իր մոտ գնդակը այստեղ նորայր Անդրեսյանը, Բարսեղյանն է հիմա աջ եզրով սլացել առաջ, պահեց իր մոտ գնդակը, հրաշալի փոխանցում Իսրայելյանին, Իսրայելյան և հիմա տեսնենք հարված կլինի, թե ոչ, բայց Մկրտչյանն է հեռացնում գնդակը, այլ Պալերմոն կարող է նետվել հակագրոյի, բայց Լևոնյանի փոխանցումը լավ չստացվեց, նորից Բենֆիկան անցավ գրոյի, Մխիթարյան, բայց վերջինս փոխանցումն է լավը չէր։ Երկրորդ տեմպով է շարունակվում Բենֆիկայի գրո, նորից Մխիթարյան շարժվում է առաջ, լավ փոխանցում, Ղազարյան փոխանցում այստեղ փոխանցման ճանապարհին է հայտնվում վերջին պահին Գրիգոր Հովհաննիսյանը անկյունային նորից Պալերմոյի դարպասին Փորձում են Բենֆիկայի տղաները հանդիպման հաշիվը հավասարեցնել, բայց այս փոխանցումն էլ
ուժեղ ստացվեց Ռաջ Ղազարյանի։ Մել խայկանների խախտում Իսրայելյանի կողմից։ Փորձում են հիմա Պալերմոյի տղաները հանգստացնել այս րոպեների ակտիվությունը Բենֆիկայի։ Երկար փոխանցում Գրիգոր Հովանիսյանից, վտանգավոր կարող է լինել, բայց նորից խախտում Անդրեասյանից, այստեղ թիկունքից հրեց Բենֆիկայի պաշտպանին Նորայր Անդրեասյանը։ Երթական գրողներից մեկն է փորձում կազմակերպել այս խաղի Բենֆիկան, Վիլի Քարեյանն է շարժվում առաջ, փոխանցում Իսրայելյանին, լավ խաղարկում տեսանք Բենֆիկայի ֆուտբոլիստների կողմից, նորից Իսրայելյան, ձախեզրում է Իսրայելյանը, մտավ Տուգանային հրապարակ, փոխանցում նորից Հայկ Մկրտչյանը, լավ գործեց պաշտպանությունում, անկյունային կլինի կրկին Պալերմոյի դարպասին։ Քարյան փոխանցում, նորից հեռացված է գնդակը, բայց այստեղ էլ Քալեշյանը առաջ է թողնում գնդակը, կարողացավ պահել իր մոտ Պալերմոյի ֆուտբոլիստը գնդակը, նորից անցավ Բենֆիկային գնդակը, Ղազարյան փոխանցում, Հովանիսյանը նորից հրաշալի է գործում պաշտպանությունում, Լևոնյան խաղարկում է գնդակը Անդրեասյանի հետ, Անդրեասյան, Սադաֆյան, Աչեզրում է Սադաֆյանը, փոխանցում և Հարեյանն է կանգնում այս փոխանցման ճանապարհին և հեռացնում գնդակը, նետումը Պալերմոյին է լինելու, 10 րոպե մնաց հիշեցնեմ հանդիպան ավարտին, այս պահին 1-0 հաշվով հաղթում է Պալերմոն Բենֆիկային Ստեփան Բարությանի խփած գոլի շնորհիվ, հիմա Պալերմոն է անցել գրոյի, Անդրեասյան փոխանցում, բայց անհաջող փոխանցում ի վերջո ստացվեց Նորայր Անդրեասյանի կողմից։ Արի առաջ ճախպերես, արի։ Գնա։ Տեղել Հարեյանի փոխանցումը չստացվեց։ Կողքտա։ Բայց կարողացավ վերադարձնել գնդակը իր թիմի մոտ Վիլիկ Հարեյանը։ Խիթարյան շարժվում է առաջ Բենֆիկայի խաղացողը։ Անդրեասյանը պահեց իր մոտ գնդակը, լավ անցում Անդրեասյանից, Անդրեասյանը արված և կրկնապատկում է իր առավելությունը Պալերմոն 2-0։ Նորայր Անդրեասյան 2-0 օգտվեց Բենֆիկայի ֆուտբոլիստի սխալից, Պալերմոյի ֆուտբոլիստը և հրաշալի կերպով գրավեց Սարգսյանի դարպասը գնդակը Նորայր Անդրեասյանը արդեն 2 գոլի առավելություն է ստացել այս խաղում Պալերմոն, մի փոքր հարթ իրավիճակ է Բենֆիկայի համար, բայց հորիզոնական դարպասածողն է հիմա փրկում Պալերմոյին, շատ արագ կարող էր կրճատել հանդիպան հաշիվը Բենֆիկան Իսրայելյանի հարվածից հետո, բայց փրկեց հիմա հորիզոնական դարպասածողը Պալերմոյին, հիմա Բենֆիկան նորից անցել է գրոյի, Սուրմալյան փոխանցում Իսրայելյանին, Իսրայելյան և պահում է իր մոտ գնդակը հարվածի ճանապարհին հայտնվեց Մկրտչյանը, հիմա էլ լավ գործեց պաշտպանությունում Գրիգոր Հովանիսյանը։ Անդրեասյանի գոլից հետո տեսնում ենք, որ Բենֆիկան շատ արագ ակտիվացավ և փորձում է արագ կրճատել հանդիպան հաշիվը, լավ հարված այնտեղ կատարեց Վարդգես Իսրայելյանը, բայց նորից
Դարպասաձողը օգնեց Պալերմոյին արդեն երկրորդ անգամ այս խաղում երկար նետում Բենֆիկայի ֆուտբոլիստի կողմից Մկրտչյանն է հեռացնում գնդակը, նորից Մկրտչյանն է լավ գործում պաշտպանությունում, այսօր ուղղակի հրաշալի են գործում Պալերմոյի պաշտպանները, թե Հովանեսյանը, թե Մկրտչյանը ուղղակի իդեալական են գործում այս խաղում վտանգավոր է և կրճատված է հանդիպան հաշիվը ի վերջո խփում է իր գոլը այսօր Վարդգես Իսրայելյանը 2-1 Վարդգես Իսրայելյան 2-1 մի փոքր կրճատում է հանդիպան հաշիվը Բենֆիկան տեսնում ենք այդ ակտիվությունը այս րոպեների ընթացքում տվեց իր արդյունքը հիմա Պալերմոն է ացել գրոյի փոխանցումը Ավագյանի այստեղ մի փոքր ուժեղ ստացվեց կարող էր նորից 2 գոլի առավելությունը հետ բերել Պալերմոն այստեղ բայց չստացվեց այս փոխանցումը եզրափակել հիմա Ներին քարտ է ստանում այստեղ Նարեկ Քալոշյանը Պալերմոյից Այլ Այվազյանն է հերվից հարվածում, բայց չէր ընթացված Այվազյանի հարվածը Ի վերջո կարողացավ այդքան պայերից հետո, հարվածներից հետո Իսրայելյանը աչքի ընկնել այս խաղում նա արժանի էր Գոնե մեկ գնդակի ստացվեց նրա մոտ արդյունքի հասնել, բայց այնտեղ էլ Աղաջանյանը լավ փոխանցում կատարեց Իսրայելյանին վտանգավոր էր նորից Աղաջանյանը ամեն բան արեց հիմակիցների համար, բայց այս անգամ էլ չկարողացավ գնդակը լավ մշակել այնտեղ Արշակ Սարգսյանը Այլ խախտում Սադաֆյանի հետ պայքարում տեսնում ենք, որ երկրորդ խաղակեսում արդեն 3 գոլ տեսել ենք, ավելի հետաքրքրացավ հանդիպումը Բենֆիկայի գոլից հետո, հիմա ստանդարտը իրացված է, հեռացված է այս գնդակն էլ վերջին րոպեներն են ընթանում հանդիպան ավարտի փորձելու է Բենֆիկան գոնե մեկ միավոր վաստակել այս խաղում հիմա նորից Բենֆիկան է նետվել գրոյի Մխիթարյան լավ խաղարկում Սարգսյանի հետ նորից Մխիթարյան Բարսեղյան երվից հարված Բարսեղյանից, բայց ուղիղ Հունանյանի վրա է հարվածում Հուսիկ Բարսեղյանը Հալոշյանն է այլ անցել Անդրեասյանի փոխանցումը այստեղ մի փոքր ուժեղ ստացվեց, բայց նետումը լինելու է Պալերմոյինը Ստեղել Ղազարյանը խլեց գնդակը, բայց հենց նույն վարկյանին սխալ փոխանցում կատարեց, բայց Հարյանն է թիմակցի սխալը շտկում, այստեղ նետվում է Բենֆիկա նորից գրոյի, Աղաջանյան չկարողացավ լավ մշակել գնդակը Ռոբերտ Աղաջանյանը, Հալոշյան այստեղ դադար նորից տեսնում ենք մրցավարի կողմից, հիմա էլ Այվազյանն է կարծես թե հայտնվել խոտածածկին, բայց բարսացավ այստեղ Պալերմոյի ֆուտբոլիստը, խաղ շարունակվի Ուղղակի հեռացնում է գնդակը այստեղ առաջ Գրիգոր Հովանեսյանը և կարողանում իր թիմի համար անկյունային վաստակել
Ժամանակ կշային կարծես թե այս ընթացքում Պալերմոյի ֆուտբոլիստները, բայց երկար փոխանցում են տեսնելու Ավակյանից, փոխանցում Տուգանային հրապարակ, Անդրեասյանի ոտքին ուղիղ փոխանցեց գնդակը Ավակյանը, Անդրեասյանը արված նորից անկյունային Բենֆիկայի դարպասին, այս դադարները Պալերմոյի օգտին են, որովհետև վերջին րոպեն է ընթանում հանդիպման ավարտին, նորից Ավակյան, փոխանցում Տուգանային հրապարակ, հեռացված է գնդակը, մի փոքր Այվազյանն է հարվածում, հիմա էլ բայց շեղ հարվածեց Կարեն Այվազյանը, հիմա շտապել է պետք Բենֆիկա հարակ խաղարկեցին ի վերջո Բենֆիկայի ֆուտբոլիստները գնդակը այստեղ, Մխիթարյան խաղարկում է գնդակը Ղազարյանի հետ, հիմա ամբողջ ուժերով նետվում են առաջ Բենֆիկայի ֆուտբոլիստները, Տանգավոր է Աղաջանյան, Բկրչյանն է մի փոքր հեռացնում գնդակը, խաղը պայքար է հիմա խաղադաշտում, Ղազարյան լավ անցնում առաջ Ղազարյանի կողմից, ձախ եզրում է Ղազարյանը, փոխանցում Մխիթարյանին, Իլիկ Հարեյան, փոխանցումը բայց շատ անհաջող էր այստեղ Հարեյանի մի փոքր շտապեց Բենֆիկայի ֆուտբոլիստը այստեղ եւ կարծես թե Սա վերջին գրողն է այս խաղի Հովանեսյանն է երկար փոխանցում կատարելու, փոխանցում առաջ բայց գնդակ այստեղ Նորայր Անդրեասյանը դաշտի սահմաններում եւ հետում է ի վերջո Պալերմոյին է լինելու նորից ժամանակ կշային այստեղ Պալերմոյի տղաները Ավակյան լավ խաղարկում Սադաֆյանի հետ, Սադաֆյանի հարվածը չստացվեց հիմա, բայց այստեղ անդրադարձ եղավ Սիրեն Սարգսյանից, անկյունային, ոչ, այստեղ դարպասից է նշանակել հարված խաղի մրցավարը, հիմա արագ խաղարկում նորից Բենֆիկայի կողմից, վերջին գրող կարող է լինել այս խաղի, Բարսեղյան շարժվում է առաջ Հուսիկ Բարսեղյանը, փոխանցում Մխիթարյանին, նորից Բարսեղյան, Բարսեղյան արված նորից Հովանեսյանն էր հրաշալի գործում պաշտպանությունում անկյունային Պալերմոյի դարպասին Հիմա տեսնում ենք Սուրեն Սարգսյանն էլ է եկել այս գրոյին մասնակից լինելու ամբողջ կազմով նետվել է առաջ Բենֆիկա փոխանցում Տուգանային հրապարակ Անդրեասյանն հեռացնում է գնդակը հիմա էլ Մկրտչյանն է հեռացնում գնդակը եւ վերջ բարեկամներ հանդիպումն ավարտված է ի վերջո Պալերմոն կարողանում է հետաքրքիր պայքարում հաղթել Բենֆիկային 2-1 հաշվով Առաջին պարտությունն է կրում այս մրցաշարում Բենֆիկան, իսկ Պալերմոն իր առաջին հաղթանակն է տոնում եւ 3 միավոր վաստակում այս խաղում հետաքրքիր հանդիպում ստացվեց ի վերջո այսօրվա համար այսքանն էինք պատրաստել ձեզ համար բարի գիշեր եւ ամենայն բարիք